Ինչ ունեք ասել, ինչ որ բան ունեք ասել։ Չէ։ Ես ունեմ։ Ասա։ Ցանկանում եմ Նիկոլ Փաշինյանին առողջություն։ Ոյ։ Ապրե շատ։ Դա նուրա, ուզում եմ նա դերդը, յուրա։ Չէ, մի տաղ կա։ Instagram. Facebook, Instagram. Աչեք նկարը։ Ովա ինքնա նկարը քեզ է, հա։ Անդեն նայ։ Դնջի։ Այգու։ Այգու։ Նունե։ Նունե։ Վարչապետ ջան, այդը։ Բարամնատ նկարը։ Հա, բարո։ Հայաստանից եմ եկել, նայ եկի։ Ջևանից է։ Ինձ են նկարեք էլի, ինձ են նկարեք։ Օ՜, գոլի դեպքը սկսեցի։ Սավառնի օթերով ազատ։ Էս կողն եք եկեք ախտը ականես։ Ինչ ախտը ես ասում։ Նրան մեծ ռեժիմ կան։ Այս բաննա Եգորը որ առաջի դասանա գնացես տարի Եգորը Երեխե գնա ճիշտ ասեք, ով է 3 անգամ նկարվել։ Չեք ասում ճիշտ։ Էսա աշո։ 3 անգամ շատ է։ Ահա, բոլոր անգամ շատ է։ 4 անգամ։ Ես եկ րոջա։ Ես ուչի։ Ես մի հետ եմ նկարում։ Ամեն ռադմի նա դա ամոթ են
Հասնենք, հետո գնանք։ Մեր Իրանց է կնտանց։ Իրանց է կնտանց։ Կնտարիկան է։